Հեսա պես կհանա լավագույն սահմանները, հա։ Նախ կարելի է լրիվ ինքնաբավ իրեն օգտագործել սպորտային։ Էս արդեն շահել են, թե ուղղակի դրած է։ Բա որ առանց դահլիճի շահել եք, դահլիճով։ Էդ էինք խոսում, որ արդեն պիտի ակտիվ մասնակցենք։ Այս նախագիծը շատ լավ ֆունկցիոնալ և հատկացային առումով լավ է։ Հիմա բոլոր տեղերը, որտեղ որ նոր պետք է տեղակապենք, Բայց աքսեսուարների որակի մասին է պետք մտածել, ասենք այդ թվում։ Հիմա սա պետք է իրան ցույց տա։ Էս ինչ ջրակայուն է, ջրակայուն է։ Շատ կարևոր է շահագործման արձագանքները հավաքել։ Է, հիմա դեկտեմբերից պարոն վարչապետ, շահագործում է, անկախ պահպանվել է, Բասկետբոլի առաջնություն սկսում է, սկսում է։ Իսկ հեծանիվները ո՞նց են որտեղ։ Այսինքն պատրաստվում են երեխեքը։ Դե հիմա տեսեք, բոլոր այն տեղերում, որտեղ մենք տենց խնդիր ունենք, որ մարզասրահը կառուցել ենք և կարող է պարզվի, որ դպրոցի շենքը պետք է ապամոնտաժենք, զրոյից սարքենք, մեզ պլան ա պետք ունենալ, որ չկոնսերվացնենք, էլի վերջը թաղ ա, երեխեք են, դպրոց ա, կողքի դպրոց ա, որ Դե կոնկրետ այստեղ ինձ թվում ա Ում համար խնդիր չենք ունենա, ինքը առանձին մուտք ունի, կաշխատի։ Հետ եմ ասում, էլ չկոնսերվացնենք, ասենք հիմա դպրոցը։ Իհարկե, եթե կստացվի, որ առանց ընդհատելու անել ավելի լավ, բայց եթե հանկարծ կպարզվի, որ պետք է շենքը ապամոնտաժվի, այսինքն կոնսերվացնելը ճիշտ չի, որովհետև մաշելու է առանց օգտագործում։ Պարոն վարչապետ, լիազոր պետ գեներալ մայոր։ Պարոն վարչապետ, քրեական ոստիկանության համալիրի մարզային վարչության պետ, ոստիկանության գլխավոր պետ։ Պարոն վարչապետ, ազգային անվտանգության ծառայության Արմավիրի մարզային վարչության պետ, Հովինգապետ Վարսեն։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզի դատախազ Վահան Սարգսյան։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզի վիճակական վարչության պետ Հրաչյա Ղազարյան։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզային փրկական վարչության պետ, ծառայության գնդապետ Մարգարյան։ Սա այնպես չէ, որ ասում են, որ քիչ 300-ին Շատ լավ է։ Երեխեքի խաղալու համար։ Հա, էս էլ ցանկապատով առանձնացված է, հա։ Էս ինչ շենք է։ Հուշակոթ։ Պանելներն են դրած, հա։ Դրած է, միացած է։ Հիմա, այսինքն, բայց ինչքան հասկացա, դեռ երեխեք չեն գալիս։ Գալիս, գալիս են։ Ինչքան ժամանակ է որ գործում է։ Արդեն երկու շաբաթ կլինի։ Այս էլ վթարային, հրդեհային։ Շատ կարևոր բան։ Աստված չանի, մի բան լինի։ Ըստ էության երաշխիք է, որ բան չի լինի երեխեքին։ Վերջը անկողնային պարագաների հարցը ոնց լուծեցին։ Ծնողներն են։ Չէ։ Ներառել են փաթեթի մեջ և նախնականը գույքի հետ գնվում է և տրամադրվում է։ Հետո արդեն շահագործման ծախսերի մեջ իրենք պետք է ներառեն։ Ինչքան է վարձը։ 7000։ Բայց էս ինչ լավ, հետաքրքիր բաներ են, մահճակալներն են։ Այդ հիմա։ Տեղի արտադրություն։ Այո, այո։ Հետաքրքիր է, լավ։ Նկատի ունեմ, Էսթետիկ տեսքն էլ է լավ է, բնական։ Շարժունակության սահմանափակում ունեցող երեխեքի համար։ Հա, ո՞նց էին բերելու երեխեքին ստեղ։ Բոլոր հարկերում։ Ենթակառուցվածք է, էլի թող։ Շատ լավ լուծում է, որ սենց դրսում է։ Տարածք չի զբաղվում։ Բովանդակության առումով միասնականացրել ենք դաշտը։ Լավն է, այս նստարանը, եթե իմանաք, այն ներկայացնելուց ավելի լավ է։ Էս էլ է շատ լավ։ Խաղաղում է, խաղաղում է։ Ֆիբրոբետոնը է, Այո։ գունավորներն են, դա շատ էական հարց է։ Արտաքին տեսքն էլ է լավ։ Այդ մենակ մանկապարտեզի համար չէ, գյուղի համար է, որ տենց ինչ-որ գունագեղ բան շենք լինի գյուղում։ Դրա մասին կասեն գյուղացիները։ Մենք երեք ամիս շուտ ենք աղոթել։ Հա, շատ լավ է։ Այս աթոռներն տեղի արտադրություն է, չէ՞, հա։ Այո, տեղի արտադրությունը։ Բժշկական սենյակ։ Այսինքն առանձին մուտքով էլ կա բուժկետը, այդ լավ է, շատ ճիշտ լուծում։ Էս ինչ է, Դե այստեղ առանձին տալիս ենք լվացության համար, այս անհրաժեշտություն է, էլի մեծ ծավալի աշխատանք։ Ճաշում էլի, այսինքն այստեղ մենակ խոհանոցային Այսինքն պրոֆեսիոնալ խոհարար ունեք, աշխատանքի նկարագրի մեջ կա պահանջ խոհարարի մասնագիտություն։ Խոհարարի մասնագիտական փորձ է անհրաժեշտ։ Փորձ է։ Վաճառականին և մրգի պահեստն է։ Իհարկե լավ է քիչ-քիչ ունենալ, որ Պատվիրում ենք անում շաբաթվա կատարվածքով։ Իսկ մանկապարտեզը շաբաթ օրը չի աշխատում։ Չի աշխատում, հնգօրյա ռեժիմով ենք աշխատում։ Այստեղ էլ առանձին մուտքով է, որ ապրանքները բերեն։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Լավն է, չէ՞ տեսքը։ Շնորհավոր ջան։ Շնորհակալ ենք, շնորհակալություն։ Բայց դու մեծ ես, չէ՞, արդեն դպրոց ես գնում։ Հա, դպրոց։ Կա մանկապարտեզ գնացող թոռերը։ Հա, ունենք, ունենք։ Ոչ չունենք, ամեն ինչ էլ ունենք։ Բոլորն է գոյ է, բոլորն է գոյ։ Շնորհակալ ենք քեզանից և քաղաքակրթությունից։ Ինքը մանկապարտեզ է գնում հաստատ։ Որ մանկապարտեզ դրքեր ստացել է, էլի, դա։ Դու դպրոց ես գնում, դու էլ ես դպրոց գնում։ Այ ինքը բայց հաստատ մանկապարտեզ։ Դու գնում ես այդ մանկապարտեզ, լավ։ Շատ լավ, լավ։ Բա որ ձեր դպրոցի մարզադահլիճը կառուցվել անտեղ, ինչ եք խաղում։ Շատ լավ է, շատ լավ է, խաղում ենք։ Հա, բասկետբոլ։ Լինում ենք պարանի վրով։ Կարողանում ես բարձրանալ, բայց Կարողանում ենք։ Մինչև վերջ։ Դե այդքան չի թողում։ Բայց այն բանը տակը փռում եք, որ հանկարծ սղակ ընկնեք, բան չլինի, Իկե Ստեփանյանը երկու հատ փռում է։ Երկու հատ է փռում, շատ լավ։ Դալիճն էլ է բանը, մենք շատ Դու էլ ես մանկապարտեզի տարիքի։ Ես մանկապարտեզ գալիս ես։ Հա, առաջի։ Լավն է, դու գալիս է։ Իսկ ճաշերը համով է։ Ինչ ես ուտում դու ստեղ։ Ինչ ճաշ, ո՞րն է քո սիրած ճաշը։ Մանկապարտեզը ոնց է տպավորություն։ Բայց նախկինում դուք որտեղ էիք աշխատում։ Ես Երաժշտական դպրոց։ Իսկ գյուղից եք։ Այո։ Ես Գոհարյանը։ Ահա, նոր հետ ենք հետաքրքրում։ Լավ տեխնիկա։ Նեղվածք չէ՞ խոհանոցը։ Չէ, լավ է։ Լավ է։ Որտեղ ինձ թվաց մի քիչ փոքր է։ Չէ։ Լավ։ Օրը մի անգամ եք ճաշակում։ Չէ, 3 անգամ։ Այսինքն, հա, 3 անգամ։ Ճաշ, նախաճաշ, երկճաշ։ Դու դպրոց ես, չէ՞։ Որ դասարան ես։ Լավ ես սովորում։ Դու դպրոց ես գնում։ Առաջի դասարան թե երկրորդ։ Առաջի։ Չհասցրիր փաստորեն ես մանկապարտեզ։ Մի քիչ շուտ սարքեինք մանկապարտեզը։ Շատ լավ, դե գնացինք ժողովուրդ ջան, լավ եղեք։